Ջան, բարև։ Ես ուզում եմ այսօր դիմել մեր ստապ մտածող արժանապատիվ Թասիբով հայերին եւս մեկ անգամ ասելու համար, որ այս ամենը ինչ կատարվում է անհնազանդության ակցիաները եւ այլն, ես իհարկե ողջունում եմ ցանկացած անհնազանդության ակցիա դավաճան իշխանությունների հանդեպ։ Ողջունում եմ ցանկացած ուրեմն բողոքի մեթոդ այս իշխանությունների հանդեպ։ Ողջունում եմ ցանկացած հավաք այս դավաճան իշխանությունների հանդեպ։ Եվ եթե ես քննադատում եմ ակցիաները ոչ նրա համար, որ դրանց հետ համաձայն չեմ, այլ ընդամենը ինձ մտահոգում է այն, որ ամեն օր, ամեն ժամը, որ այս դավաճան իշխանությունները անցկացնում են դեր, այսպես ասած, դե յուրե, դե ֆակտո, ոնց ուզում եք հասկացեք, իշխանության ղեկին, դա մեր ազգային ամոթն է, դա մեր ազգային արժանապատվության տրորելն է, դա նվաստացումն է հայոց ազգի եւ ես խնդրում եմ, պահանջում եմ մեր ստապ մտածող, adekvat մտածող, ուրեմն արժանապատվություն ունեցող, ինքնասիրություն ունեցող հայերին, որպեսզի համախմբվենք, կազմակերպենք մեկ վերջնական ուրեմն գործողություն, որի արդյունքում պետք է այս հանցավոր ռեժիմը հեռացվի եւ կանգնի ազգային դատարանի առջեւ։ Միանշանակ հասկանալի է, որ իրավական համակարգը ուղղակի ծառայում է մեկ բռնապետի, մեկ անձի քմահաճույքին։ Պարզ է, որ ոչ քննչականը, որի վրա հույս եք դնում, ոչ ազգային ժողովը, որ իր մարիոնետներն են, մի մոռացեք, որ ազգային ժողովում ընտրված բոլոր 88-ն էլ դա ուղղակի մի անվան տակ են ընդունվել Նիկոլ Փաշինյան, այնտեղ ոչ ոք էլ ճանաչված չի եղել, ոչ ոքի չեն ընտրել որպես ինքը ով որա է, բոլորին ընտրել են որպես Նիկոլ Փաշինյան։ Եվ նրանք դա գիտեն եւ նրանք իրենց կյանքով պարտական են իրենց ուրեմն ստրկատիրոջը եւ նրանք նրա ստրուկներն են։ Այնպես որ սպասում եք դրանցից, որ միայն վախի ուրեմն վախի ազդեցության տակ նրանք կարող են դավաճանել իրենց տիրոջը, ինչպես որ հատուկ է ստրուկների։ Ստրուկները տերերին ենթարկվում են եւ տերերին փոխում են միայն կամ դավաճանում են միայն վախի շնորհիվ։ Եվ ես առաջարկում եմ, որ բոլորս հավաքվենք միտեղ եւ մտածենք ու իրագործենք մեկ վերջնական ուրեմն գործողություն, որը հստակ կատարի փոփոխությունը իշխանությունը այսօրվա հանցագործ ռեժիմը կհեռացվի եւ կդատապարտվի։ Հույս դնել, որ նրանց մոտ մարդկային ինչ-որ բան կաշխատի, որ նրանց մոտ խիղճ կաշխատի, որ մարդիկ, որ հանգիստ քնում են այսօր իրենց տներում, հանգիստ քնում են իրենց բարձերի վրա, դնում են քեֆեր են անում եւ այլն անում, այդ մարդկանցից սпасել, որ նրանց մոտ ինչ-որ բան կարտնանա, դա ուղղակի դեմագոգիա է, այդպիսի բան չի կարող լինել։ Բայց ես գիտեմ, որ շատ են, որ ցույց է տալիս, փողոցում քայլում ես, այս տարբեր ակցիաների մասնակցելուց տեսնում ես, որ շատ են այդպես մտածողները։ Երեք օրինակ եկեղեցում ինչ շատերը մոտենում էին ու արդեն գիտեք ինչ առաջարկում էին ծայրահեղ քայլերի գնալ։ Ծայրահեղ մարդիկ պատրաստ են ծայրահեղ քայլերի գնալ։ Իհարկե խուսափելու համար քաոսից պետք է կազմակերպված մեկ եւ վերջնական գործողություն, ակցիա անել։ Օր նշանակել, ժամ նշանակել, հայտարարել, որ այդ օրը հարցը լուծում ենք։ Ընդդիմություն, գուսակցություններ, անհատներ, կազմակերպություններ, բոլորիս նպատակը մեկն է։ Եվ այդ նպատակը իրագործելու համար պետք է նշանակվի օր, ժամ, բոլորին, ովքեր որ
հասկանում են, որ երկիրը կործանման են տանում ժամ առ ժամ, բոլորին խնդրել այդ օրը տրամադրել հայրենիքի փրկությանը, հարգելի ընդդիմություն, հարգելի ընդդիմադիրներ, հնարավոր չի մարդիկ ունեն այսօր այնպիսի հոգսեր, անտանելի հոգսեր, որ իրենք չեն կարող օրերով, շաբաթներով, ամիսներով տրամադրել ժամանակ, նրանք այո կարողանում են մի օր, երկու օր, երեք օր, բայց հետո հոգսերը, հասկացեք, եթե մարդկանց տունը սոված երեխաները սպասում են, որ հայրիկը պետքա գնա մի կտոր հաց բերի այդ օրվա ուտելուն, իսկ այսօր շատերի տանը կա այդ խնդիրը, շատ շատերի տանը կա այդ խնդիրը, նա չի կարող ամբողջ օրը գալ եւ ձեզ սատարել փողոցում 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս եւ հույս ունենալ, որ ինչ որ բան կփոխվի։ Եվս մեկ անգամ կոչ եմ անում, բոլորս հավաքվենք, մի օր տրամադրենք դրան եւ դա նույնժելի մենք այդքան թույլ ենք։ Արդյոք մենք այդքան խեղճ ենք։ Արդյոք մենք այդքան անկարող ենք, որ այս դավաճան ու սրիկա ու ստահակ երկիրը վաճառածների եւ նրանց սատարող ինչ որ 20,000 թող լինեն, լավ, 25-30,000 թող լինեն, 50,000 թող լինեն, 100,000 թող լինեն, հաստատ դրանից ավել չկա, անհայրենիք մարդ դրանից ավել չի կարա լինի երկրում, այսինքն 1,800,000, 2,400,000-ըս վախենում ենք այդ 100,000-ից, գումարեք դրանց ստահակ ոստիկաններին, ովքեր որ կկատարեն այդ ստահակների հրամանները, գումարեք դրան ԱԱԾ-ի բոլոր այն ստահակներին, ովքեր որ արդեն պետք է կոչվեն Ադրբեջանի ազգային անվտանգություն, ոչ թե ուրեմն ազգային անվտանգություն ծառայություն, պետքա կոչվի Ադրբեջանի անվտանգության ծառայություն, բոլոր նրանք, ովքեր կատարում են գիտակցելով, որ այդ սպաները, որ նստած են այսօրվա ԱԱԾ-ում, գիտակցելով եւ տեղյակ լինելով, նրանք են, որ տեղյակ են իրականում ինչա կատարվել, եւ շարունակում են ծառայել իրենց մի փոր հացի համար, ուրեմն ոչ թե ազգին, այլ ազգի դավաճանին, նրանք Ադրբեջանի անվտանգության ծառայության ուրեմն արժանի աշխատակիցներ են։ Նույնը վերաբերում է ոստիկաններին։ Այն ոստիկանները, որ այսօր ջանասիրաբար ծեծում են, ջարդում են, վրա են տալիս եւ այլն, հաչում են, ինչ են անում այն բողոքողների վրա, նրանք նույնպես արժանի են, որպեսզի ծառայեն ուրեմն Ադրբեջանի ոստիկանությունում։ Պոլիցայի կաշխատեն, երբ որ թուրքերը գլծվում, ասում են պոլիցայիներին գիտեք, չէ, Գերմանիայում, այդ պոլիցայի են իրանք, այդ պոլիցային են իրանք աշխատելու, բենդերները ոնց որ Ուկրաինայում են եղել պոլիցայիները, այդ իրանք, որ ստեղ աստված մի արասե երկիրը վաճառվեց, նրանք պոլիցայ են աշխատելու, կիսալուսինը սիրով խփելու են իրանց ուսերին ու ծառայելու են, ասեմ ձեզ, անհայրենիք շներ են, նրանց համար ինչ տարբերություն, իհարկե մեջները կան այդ արժանապատիվ հայերը եւ այդ արժանապատիվ հայերը պարտավոր են անցնել ժողովրդի կողմը։ Ուղղակի պարտավոր են, ուրիշ չունեն։ Հիմա ես կոչ եմ անում որպես ՀՀ քաղաքացի։ Համախմբեք մի բանի շուրջ, կազմակերպեք մի վերջնական գործողություն, ակցիա։ Եվ մի վախեցեք այդ ուրեմն այդ վախկոտների ասած ուրեմն սպառնալիքներից եւ բանից։ Մի վախեցեք, ումից եք վախենում։ Պատկերացնում եք ումից եք դուք վախենում։ Ամոթա գետինը պետք է մտնի մարդ, եթե վախենա սրանցից։ Եթե դուք սրանցից եք վախենում, ապա զարմանալի չի որ ասենք տանգերով եկող թուրքից ինչ եք վախեցել։ Ովքեր որ վախեցել են։ Իսկ ես դիմում նրանց, ովքեր որ չեն վախեցել, Բայրակթարից էլ չեն վախեցել, մյուսից էլ չեն վախեցել, որոնք լիքն են, ասեմ ձեզ, լիքն են։ Ասենք գետինը մտնենք պրծնենք, էլի ինչա, որ սենց պիտի սպասենք, էլի թավիշը մենք ենք դարել, հասկանում եք, մենք դարձել ենք թավիշ։ Սուտը այնքանա տիրում է մեր երկրում, արդեն ոչինչի չենք հավատում, հադրութից են խոսում, չենք հավատում, որտեղ չգիտես ում հավատաս։ 4 բոլորը սուտ է, ստի մեջ թաղել են մեզ, սուտը սարկել են իրականություն, իրականությունը թաղել են խորը, և ով խոսում է նրան ասում են այսպես է, այնպես է։
Մեկը խոսում է ասում են մասոնա, մյուսը խոսում է ասում են ռոբասերժականա, մյուսը խոսում է ասում են պիցահակերա։ Երեք գայք միակ տեսնեիք եկեղեցու մոտ հավաքվածներին ու կան բոզի տղեկ, որ այդ մարդկանց ասում են 5000 դրամով եկողներ են դրանք։ Ու այդ բոզի տղեն 5000 դրամի համար հետույք կտա ադրբեջանցուն, ասեմ ձեզ, այդ ասողը ինքը այդ տեսակն է, որ ինքը պատրաստ է 5000 դրամ համար իրա կամ իրա հարազատի հետույքը նվիրել ադրբեջանցուն, նա մարդկանց ովքեր որ այս դավաճաններին անուն են դնում, ասում է 5000 դրամանոց, հասկանում եք։ Անպատժելիությունն էլ տեսեք ինչի է բերել, այսօր տեսնում ես, որ ուրեմն ազգային ժողովի դեպուտատները մեկը ասում է շիշը կկոխեն ոռդ, մյուսը ասում է լավներդ քունեմ սաղիդ, կներեք արտահայտության համար, ազգային ժողովի պատգամավորի խոսքերն եմ կրկնում, ինձ մի մեղադրեք, այսօր ասում է ձեր սաղի լավը քունեմ, ընդ հավաքված ժողովրդին բողոքողներին, դեպի անպատժելիություն է, չէ։ Նույնիսկ եթե իրան խփել են, նույնիսկ արդեն սովորություն է, որ իմ լայվի ժամանակ անպայման կտրում եմ։ Հիմա մի խոսքով հավաքվում եք մի բան, մի օր, մի ժամ նշանակում ենք, ես մի քանի հանդիպումներ ունեցա շատ խելացի մարդկանց հետ, բայց ես չգիտեմ, ասենք, հիմա էլ չասեն, վայ Արշակը վերցնում է իր ձեռը, կամ Պողոսը վերցնում է իր ձեռը, կամ Պետրոսը վերցնում է իր ձեռը։ Մի ակցիա, մի հատ հայտարարեք, թող լինի, մի ասեք օր առաջ, եթե դուք ասում եք օր առաջ ու ամիսներ ձգձգվում է, բնականաբար շատերի մոտ հարց առաջանում, որ դուք ունակ չեք դրան։ Որտեղ օր առաջ ասում ես եւ անցնում է 1 ամիս քո ասածից օր առաջ ասածից։ Ժամ առաջ պետք է հեռացնել եւ դրանից հետո անցնում է շաբաթներ։ Ինստինկտյան մարդկանց մոտ առաջանում է հարց. արդյոք բավական ուժ ունեն այս մարդկանց, որ վստահենք ուրեմն թեկուզ ժամանակավոր կառավարություն։ Ցույց տվեք տղայություն, ցույց տվեք, ուժ ցույց տվեք։ Որ մեզ այսօր մի վախեցեք ուժ ցույց տալուց։ Մեզ այսօր ուժեղ տղեկ են պետք, որովհետև երկիրը կանգնած է վտանգի առաջ։ Եթե ուժ վճռականություն ցույց չեք տալու, չեք կարա ձեզ երկիր վստահենք։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Ուժ վճռականություն, կոնկրետ գործողություններ եւ այլն ցույց տվեք, որ դուք որ ասում եք պետք է օրենքով, սա աշխարհի բոլոր օրենքները խախտելով, բոլոր օրենքները խախտում են, հասկանում եք։ Իշխանություն կոչված այդ խունտան իմ քայլական բոլոր հնարավոր օրենքները սահմանությունը դատարանները շրջապատեցին, թքեցին ձեր վրա, դուք ասացինք դա կարելի է, ուրեմն անօրինական այդ բանի ժամանակ կորոնավիրուսով բերեցին սաղին սպանեցիք, ասեցիք դա ոչինչ կարելի է, տարան տղեկին 5000 հոգի կոտորեցին, ասեցիք ոչինչ դա կարելի է, անօրինական ձևով գիշերով թակուն մի դավաճանի քմահաճիկով երկիրը վաճառեցին, ասեցիք կարելի է, բանավոր ուրեմն բանի Սյունիքն է հանձնում, ասում եք կարելի է, ասենք աշխարհի բոլոր օրենքները խախտում, ասում եք կարելի է։ Մենք էլ ուզում ենք ձեզ վստահենք ժամանակ, ուրեմն դուք էլ կարող եք գաք ասեք ախպեր ջան, դե հիմա ինչ անենք, Փաշինյանը համաձայնվել էր, մեզ պետք է մարդ, որը գալու է ասելու է քաքակեր է արա էդի։ Էդի ով է որ օրենքը խախտելով ձեր հետ ինչ-որ բանավոր պայմանավորվածության է եկել, ինչ-որ սահմանների նկատի։ Ով է ինքը ինչ է ներկայացնում արա։ Քաքակերել մենք համաձայն չենք։ Եթե դուք այդ չեք, մենք ձեզ չենք ընտրի։ Թեկուզ ժամանակավոր։ Եթե այդ պլորը չունեք, որ դգակ ես ամեն ինչը կանգնացնեք, մենք ձեզ չենք ընտրի։ Հոմենակ խոսքով չի, մի հատ դավաճանի չեք կարում հեռացնեք, ուզում եք, որ մենք ձեզ վստահենք, որ դուք Թուրքի հետ եք լեզու գտնելու։ Ձեր դերսի մի հատ վախկոց տահակի, մի հատ փնթի քաջնազարի չեք կարում հանեք։ Ես մի ամիսա ջուր եք ծեծում, ուզում եք, որ մենք ձեզ հավատենք, որ դուք ի վիճակի եք լինելու Ալիևի նման մեկի հետ խոսեք։ Թե ուստերը դրել եք, որ իրան հանեցիք, Պուտին ձածան գալու է նստի ձեր մեջքին ու սենց ասի, խփեք տղեկ, խփեք, հա, եթե այդ հույստ եք դրել, աղբե ջան, չգիտեմ արդեն, էլի, չգիտեմ, ով նշանակեք աղբեր, Պետր, ոչ մեկս էլ նոր տարի չենք անում, մի ասեք նոր տարին ասի, ինչ նոր տարի արա, նոր տարի,
Նոր տարի, արա, նոր տարի, ես վիճակում նոր տարի։ Հələ մի հատ էլ հենდი այդ ստահակը վաղը չեմ իսորը բանով շնորհավորի նոր տարի։ Ու դուք այդ կուլ եք տալու, էդի ոնց որ խորխեն ձեր դեմքին, ոնց որ թքեն ձեր երեսին։ Եթե երեք հադրութում տեղի ունեցել իրոք մարտեր, ապա հնարավոր է, որ այդ մարտերը տեղի են ունեցել մեր թաքնված ընդեղ մնացած տղեկի են, որ անհետ կորած ենք համարում։ Եվ ադրբեջանցիների միջև կամ այդ տղեկը չի կարող ընդեղ լիքը տղեկ կարող է լինել, ոսկի չգինեն որ պատերազմը բրծել է։ Եվ պարզը որ ադրբեջանցի տենան չեն հանձնվելու։ Ես չգիտեմ ինչ ա եղել, ինֆորմացիայի բլոկադա են արել ամբողջ, չես կարող իմանալ, ինչ գործ ունեն հադրութում, ասենք ստիճք է կլինի, ուրեմն այնտեղ պետք է մեջը մնացած տղեր կլինեն։ Բնակիչներ լինեն, չգիտեմ։ Անհետ կորածներից պետք է լինեն այնտեղ։ Ես չեմ հավատում, որ մեր զորքերը գնացել են հադրութ, ասենք մի թեկուս դիվերսիոն խումբ։ Տենց բան չկա, որտեղ պնն ջնջխել են, վերացրել են պնն։ Ամբողջ օրը աղբեր մենք, սենց, մենք կուլտուրական, մենք ասում եմ նորից, 10 անգամ ասել եմ, նորից ասեմ։ Փաշինյանի միակ հույսը ձեր այդ այսօր նայում ես մեկ այն դեպուտատը մարդածեցում։ Քցելակերին խփում է այդ սիսակա, ծիծակա, ինչա, խփում է։ Այդ հետի տղեկը սա գորբեն, աղբեր դու չխփես, իա, իսկականից, իրոք, ասել կլասիկը։ Խփում է մարդու բերան ջարդում է, այս քաշելա քցելակերին խփում է, կողքից 10 հոգի գոռում են, արա դու չխփես, աղբեր դու չխփես։ Այդքան վախկոտ եք արա, դա ոչ չխփես արա։ Խփում է դեպի այդ տղուն արա, ինքը չխփի։ Մի հոգի խփում է 12 հոգի, սա գործ ամեն տեղ։ Մի հոգի խփում է 12 հոգի գոռում են չխփեք, այդ այնց քաքլան ենք դարի, արա։ Քաքլան արա։ Մեքենայից ինչ է հարցակվում է, քաղաքացու վրա, որ իրա բողոքն է հայտնում, եւ այլն, գողական իշտում է, աղբեր արաբան վրա տալի, վերջում էլ քաշում է, գցում է գետին, խփում է, ֆռում է այդ տղեկը, որ ասեցին, աղբեր մի խփի, ֆռած ծաղին ասեց, ձեր սաղի լավը քունեմ, գիտեք չի, որտեվ ինքը լսեց, որ դուք ասում եք իրան չխփեն, ուրեմն դուք վախկոտ եք, հասկանում եք ինչ եմ ասում, ֆռած դեպուտատը այդ են սաղին կրվեց, ժողովուրդ բոլորին, ոչ միայն իրան խփողներին կամ ձու շպրտողներին, նաև այդ դրանց ովքեր որ գոռում են չխփեք։ Հենց էլ պետք է ջահելները անեն են ինչ անում են, այո, պետք է չհանդուրժեն։ Մի երկու օր էլ գնան, ասենք թե կապեզեներում հասկացնեն, հաստատ շատ երկար չի տևել։ Մի վախեցեք, վախը մեզ բնորոշ չի վախը աղբեր։ Մենք վախկոտ չենք եղել։ Ես ինչ է կատարում։ Ցավ անվախներին սպանի, մնացինք վախկոտներով, տենց է ստացվում։ Չգիտեմ, շտապ, արագ, ոչ թե շտապ արագ արեք, շտապ արագ կազմակերպեք, օր նշանակեք, որ այսօր, ասենք հունվարի 7-ին, մեր սուրբ ծնունդը եւ այլն, մեր ամեն ինչը հարամ ա եղած, մեր քունը, մեր հանգիստը, մեր կյանքը հարամ ա եղած, հասկանում եք, մարդիկ չեն կարողանում ապրել։ Չեն կարողանում առավոտից իրիկուն, չես կարողանում տնից դուրս գաս թեկուզ խանութ գնաս, այդ օրվա հաց առնես, որտեվ դու որ գիտես ովքեր են նստած ու ինչից հետո են նստած այս երկրի ղեկին, էլի, նույնն է, որ Ալիևը այսօր ստեգար, ու դու հանգիստ հելդես գնաս բանի ինչա, խանութ հաց առնես ուտես, իմանալով, որ աժեյում Ալիևն է ու բաներն են ինչա, Աբդուլաներն են նստած։ Կամ ավելի վատ, դրանց տրուկները, որ այսօր իրականում նստած են, դրանց տակ կզածները, որ այսօր իրոք նստած են, երևի միտեղ ավելի բան կներ, որ այդ բանը թշնամին ներ, քանց թե թշնամու տակ կզածը,
որ ավելի նվաստացուցիչ է, հասկանում եք այդքան բան, հայեր, հասկանում եք, որ թշնամին եթե գրավել էր գար նստեր, դու վատ կզգայիր, բայց ավելի վատ պիտի զգաս, երբ որ թշնամու դեմ կզած, հետույքը դեմ տվածն է նստած, քեզ ղեկավար, քեզ ներկայացնում է քո երկիրը, երբ որ ասում է վիդեոներ են դնում, որ Փաշինյանին քրվում են, ինչ որ գերեզման են սարքել, հասկանում եք, շատեր ուրախանում են, ասում են, նայեք հələ Փաշինյանին ոնց են քրվում, ես թուրքերը դրել են խաչի վրա, բան, դուք հասկանում եք, որ դա Փաշինյանին չեն քրվում, քեզ են քրվում, աղբերես, ինձ են քրվում, աղբերես, որտեղ Փաշինյանը ներկայացնում է քեզ ու ինձ, երբ որ Փաշինյանի ճուճելն են սարքում Շուշիին, այդ քո ու իմ ճուճելն են սարքում, հասկանում ես, դա մեզ է վերաբերում, դա մեզ են նվաստացնում, նրանց համար Փաշինյանը չի, Փաշինյանը նրանց համար հայն է, և իրականում այդ մարդը մենք պիտի ասենք, որ հայ չի, եթե մենք իրան հանդուրժում ենք ստեղ, իրան Փաշինյանը որպես ամբողջական հայի ուրեմն կերպար քրվում են, թքում են, ճուճել են սարքում և այդ ամեն ինչը մեզ է վերաբերում, մեզ, մարդկա նայում դրանից ուրախանում է, ես լացում եմ, որտեղ ոչ թե Փաշինյանին են քրվում, ինձ են քրվում, հասկանում եք, ինձ են նվաստացնում, հասկանում եք այդքան բանը, եթե որ հասկանում եք աղբեր ջան, կազմակերպեք շուտ, արագ, աշխարհին ցույց տանք, որ մենք թշնամու դեմ կզած դավաճանին չենք հանդուրժելու, հիմա մենք աշխարհին ցույց ենք տալիս, որ մենք իրոք ամուլ, անկարող, թշվառ, խեղճ, անթասիբ, անհայրենիք, վախկոտ ազգ ենք, հասկանում եք, ամեն րոպե, որ սա նստած է ստեղ իշխանության, մենք ապացուցում ենք աշխարհին, թույլ ենք տալիս մեր մասին մտածեն այդպես։ Հիմա ես խոսում եմ կես ժամ անցավ, այս կես ժամն էլ է ամոթի կես ժամ։ Ամեն րոպե, որ մենք ապրում ենք այդ ինտը նստած, դա ամոթի րոպեներ է։ Ինչքան երկար, այնքան երկար է տևելու աշխարհին հետ համոզելու, որ հայը ուրիշի դեմ կզող, ուրիշի դեմ հետույք տնգողը չի։ Հայը իր կյանքի գնով իր արժանապատվությունը պահողն է։ Դու այսօր աշխարհին ցույց ես տալիս, որ դու վախկոտ, որտեղ հնարավոր չի Վրաստանում։ Տեսակ քանի անգամ գնացին Վլաստով բռին, հանին ասին արա դու պետք է չլնես, վերջ։ Ես չգիտեմ ամեն րոպե, ամեն վարկյան, որ ապրում ենք, մենք ծերանում ենք ու դառնում ենք կես մարդ, որովհետև անհնար է։ Անհնար է, ինչի եք մղում, հույսները դրել եք, որ մի հատ պիտի, ասենք, ինչ-որ, երեք սաղ խոսում եմ, Սողոմոն Թելերյանը պես, հարա, դուք սաղըտ խոսում եք, որ մեր ազգը, ասենք, իսկ իրոք էլի արգանտը ենքանա չորած է մեր ազգի, որ պիտի մի հատ անհատ, կամ մի հատ սմերդի, կամ մի հատ բաս, սաղի հույսը դրել է, որ ոչ ինքը, այլ ինչ-որ մեկը, իսկ դրա կարիքը չկա, եթե մենք բոլորս համախմբվենք, քայլելով գնանք, սենց սիրում բռնենք, հանենք, տանենք, դնենք բանտի խցի մեջ և ասենք հիմա քեզ սպասում է արդար ազգային դատարան, արդար ազգային դատարան և դա տեղի կունենա, եթե մենք մեկ վճռական հայտարարենք, որ դա ենք անում և բոլորին կոչ անենք այդ օրը գան դա անելու, ընտրենք օրը հունվարի 7-նա, 10-նա, 15-նա, դրանից ավել չարժի չի կարելի, բոլորին հայտարարել ասել, հայեր ջան, այսօր վերջ ենք դնում այս մղձավանջին, չենք էտում մարդ բռնենք, սպանենք, բայց գնում ենք դավաճաններին, բռնենք, տանենք, դնենք բանտի խուցը և դնենք ժամապահ, որը նրան կապավի նրա անվտանգությունը, միջև նրան կդատենք որպես մեր ազգի դավաճան, և այս մնացած 88-ին, և են 55-ին, և են 76-ին, և են 47-ին, ովքեր որ մասնակից են, տեսեք ոնց են երկելու մեկը մեկին ծախելու։ Այս վախկոտներին դրել եք բանի տեղը, իսկական
Քաշնազարը ծառից ընկել է վագրի վրա, իսկականից մտածում եք, որ այդ վագրը Քաշնազարի ահից սատկեց։ Բոլոր հեքիաթները իրականություն դառան այս 2.5 տարվա մեջ։ Քաշնազարի սկսած, ուրեմն Սուտլիկ ոսկանով վերջացրած, սա, դա, բոլորը։ Դա հայջան լավ ամոթ է։ Ես չգիտեմ ինչ ասեմ։ Եթե դուք այս երկու օրը նման ակցիա չեք հայտարարում, ուրեմն ես արդեն չգիտեմ, ուրեմն հասկանում եք, չենք ուզում կողքից առանց էլ մի հատ բան հայտարարում եք, վրաց ասում են, հա, բաժանում եք, տղեկ, բաժանում եք, չենք ուզում բաժանենք, ուզում ենք միասին ելնենք, միասին, կուսակցական, անկուսակցական, ուրեմն խելոք, ջղայն, տուժած, չտուժած, սոված, կուշտ, հարուստ, աղքատ, այդ ամեն ինչ կարելի, բայց մի բան է մեզ ուրեմն ընդհանրացնում, մենք հայ ենք, չէ, եւ ունենք արժանապատվություն, ինքնասիրություն, որը որ ոտնարվում է ամեն վարկյան, արդեն նոյեմբերի 9-ից սկսած, եւ գիտենք, որ դրանից առաջ մեր զավակներին տարել մատաղ են արել, թշնամու ոտքերի առաջ մատաղ են արել, գիտենք չէ, որ տենց է եղել, արդեն շատերը գիտեն, որ տենց է եղել, եւ գիտենք, որ հիմա է դա շարունակվում է, այդ անհետ կորած տղեկի մեծ մասին մատաղ են անում, չեն ոչ մի բան էլ չեն ձեռնարկում։ Տեսել եք ծնողները իրանք գնում են ուրեմն, իրանք Թուրքի հետ խոսում են, իրանք կազմակերպում են, ասեցին, որ միակ իրանք օգնող բանը դա Արցախի ուրեմն MÇS-ի տղեկն են, որոնք իրանք հետ հավասար այնտեղ չարչարվում են։ Բայց ոչ մի պետական մոտեցում չկա։ Մենք տեսնում ենք, որ պետական մոտեցում չկա ոչ մի հարցում։ Մենք տեսնում ենք, որ իրավապահ համակարգը ծառայում է մեկ անձի քմահաճույքներին։ Հույսները դրել եք այն գլխավոր դատախազի վրա, որը 2.5 տարի անօրինական գործերը հարուցում, օրինական գործերն էլ փաթաթում է մցնում է տվողի հետևը։ Տենց կոպիտ ասեմ, որ հասկանաք, թքած ունի արա էնի, թքած ունի ձեր օրինականը, անօրինակ թքած ունի արա, նրան ուրեմն ինչ-որ գարանտիաներ է տրվել, որ նա այդպես է վերաբերում։ Մենք տեսնում ենք ոստիկաններ, որ էսենց մթում աղբեջան լավելի աղբեր ու տակից քացով այդ իրանց երկաթիծերով բատին կեկով խփում են ծնգիցդ ներկեն, որ ոսկորը ջարդվի։ Տեսել եք, չէ, ձեզ չեն խփել, ինձ խփել է։ Իմ ընկերներին էլ են խփել։ Տեսել ենք ոստիկաններ, որ երապելրում բացում էին, թողում էին այդ ստահակ իրանց նույն Գրաժդանսկի հաղթված ոստիկաններից մեկը գար քակ ու խփել ու հենց դու ուզում էին հետ խփել, փագում էին դեմդ ու դրան էլ տանում էին։ Չեք տեսել այդ ոստիկաններին։ Ես տեսել եմ, իմ ընկերները տեսել են։ Ոստիկանը մերն է, գոռում եք, մեկն էլ մի հետնում է մարդը հարձակվում բանը, ինչա, բռնում է քաղաքացուն, դեպուտատ կոչված դեպուտանք են, գցում է գետին, սկսում է խփել մարդու դեմքին, կողքից 40 հոգի գոռում են, դու չխփես։ Ինֆակտս չէ չենք ստանում, մեռենք, պրծնենք, արա, չզգանք ես ցավը, չապրենք ես անտեր, ես ամոթը չապրենք, աշխարհում ամենացավոտ բանը դա ամոթն է, աշխարհում ամենացավոտ բանը արժանապատվությունը, որ ինքնասիրությունը տրորում են, այդ ամոթն է, դրանից են կողմ ցավ գոյություն չունի, դրանից են կողմ հայրենիքի կորուստն է, որը արդեն ապրել ենք ու չենք մեռել, դրա համար երևի հիմա ամոթից չենք մեռնում, որ մենք ապրեցինք չմեռանք են աշխարհում անլսելի ցավը, հայրենիքի կորուստը, ուրեմն հիմա այս ամոթից բանից դրա համար չենք մեռնում, պնդաճակատ պատոշ ենք դարել, իրոք, լուրջ եմ ասում, հավաքվենք իրար գլուխ, օր նշանակենք, ինչի չեք կանչում մի օր էլ լսեք ոչ կուսակցականներին, հա? Ինչի չեք կանչում, ասեք գալիս եք ընդեղ բարևում եք, բարև արշակ, բան մի օր կանչեք, ասեք արշակ, բան էր ասում, արի նստենք տենանք ինչ ես ասում, Կարենն էլ թողա, Արմենն էլ, բոլորդ էլ բան եք ասում աղբեջան, այդ ոնց է ալնում ոչ մի անգամ չեղավ մի հատ, ես
Ոչ թե հրավերին եմ սպասում։ Ընդհակառակը իմ մասի չի գնում խոսքը, լիքը խելոք բաներ են ասում։ Քանի ու այդ խոսացի ասում դե ոնց իրանց մոտիկանամ, արդեն դուք չեղած արդեն հերվանում եք, կազմակերպենք միասին մտածենք ոնց ենք անում ախպեր, ոնց ենք անում, ասել ուրիշ ձև չկա, օր ենք նշանակում, ժամ ենք նշանակում եւ եթե ձեր ուժերի վրա վստահ չեք, թողեք թող ուրիշ անի։ Ասում ենք որ այդ օրը գնում ենք այսպես նուր վերցնում ենք եւ տանում ենք դնում ենք բոլորին բանտախուցը առանց սպանելու, առանց ձեր ասած դրանից եք վախում, ինչից եք վախում։ Գնում ենք, այդ որ ասում գնում ենք շրջապատենք, այդ շրջապատելը պետքա լինի, ոչ թե գնում ենք ժամը 10-ից 12-ը շրջապատում, իրանք 9-ին գալիս են, 1-ին գնում են տուն։ Երբ որ այդ շրջապատումը ինչը շենքենք, շենքին բռնենք, քրֆենք շենքին։ Ոչ թե մեջին են շենքին ասենք, թու թքեմ երեսիդ կառավարության շենք, մենք քեզ շրջապատել ենք այդ տենց, բան, սենց Դոնկի խոտի նման հարցակվենք շենքերի վրա, բան։ Ասենք ԱԺ-ի դարպասներին գնանք սս գլխով խփենք այդ դարպասներին, բան։ Յա լուրջ բաներ է պետք է գնալ, այո, ով կարա, ասենք դուք պատկերացնում եք 150-200 հազար հոգի, եթե դուք տենց ակցիա հայտարարեք, այդ որ ասում եք չեն գալի 100,000, չեն գալի, որովհետև ձեր հայտարարությունները, ձեր գործողությունները, որ ինչի համար որ դուք կանչում եք։ Շատ շատերին այո դա թվում է անիմաստ բան։ Իսկ եթե դուք վճռական ասեք այսօր այդ հարցը լուծում ենք եւ դրա համար պահանջում ենք որ բոլորը դուրս գաք, այսօր բոլորը դուրս եկեք այդ հարցը խոստանում ենք լուծել, միջև վերջ գնալ, չկանգնել։ Ասենք մի հոգի չգնա առաջ 10 հոգի գնա, ախպեր չարստես չի կարելի, դրա համար անցնում է քրեականորեն կպատժվես, եթե դու մտար ԱԺ-ի շենք եւ այլն, եթե այդ ապուշություններով, ասենք չդնեք դեմը 45 հոգի, որոնք ամեն ինչին ասելու են, մի արեք, ժողովուրդ, այո որ ձեռներս էս բարձրացնում է, առաջինը դրա պետք է տանկ գլուխը ջարդենք, ոնց որ այն օրը ասեցի, որ բանա ինչա, եթե եկեղեցու մեկը եկավ իմ ձեռը բռնի այդ տահակներին ովքեր հարցակվում են, առաջինը այս ձեռս բռնողին եմ ծեծելու։ Իմ ինվալիդ ձեռներով դրանք սատկացնելու եմ, ինչքան որ կկարողանամ, պարզ ասում եմ ձեզի։ Ուժ չի մնացել մեջս, ջահել չեմ, այդ արտեր հիվանդությունից թույլատրել, թե չէ ես գլխով, բայց գլխով էլ կկռվեմ, քթով կկռվեմ, ատամներով կկռվեմ, ինչով կարողանամ կկռվեմ, հասկանում եք, իմ արժանապատվության, իմ պատվի համար, այդ իմ ընտանիքի պատիվն է, իմ անձնական պատվի հարցն է այդտեղ դրած, հասկանում եք։ Իսկ այնով որ կարում այն ջահելներին բռնում եք, կորում եք, զգու ախպեր մի արա, հրաբա մենք որ ջահել էինք անում էինք ոնց էր։ Բա մեզ չէին բռնում, բա 89-ին հելա այդ բանի վրա այդ այսօր որ կառավարության շենքն է հետևի կողմից դրոշ դրեցի, իջա տարան KGB վախացեցին ջահել երեխային, բա չէինք անում էինք, բա կարող է ժամանակ ֆրայ սպասեի որ մի հատ սպիտակ մազերով բիձա պետք է այդ ջոլոբով հելնի վերև դրոշ տնգի, հե? Դրոշով որ խփում էին Ոսկանյանի գլխին, ջահելներ են չէ անողները։ Գիտեք ինչի ստացվեց, որտեղ այդ որ դրոշով խփում էին Ոսկանյանի գլխին, ոչ մեկ կողքից չգոռաց որ մի խփեք։ Հələ մի երկու հոգի բռնեցին այդ դրոշը ավելի ուժեղ խփեցին գլխին, ու հարցը լուծված Սովետ միությունը քանդվեց։ Գալիս են պարավ 75-80 տարեկանները կանգնում են դեմդ երեխա ու կնիկ ու ընտանիք են անիծում, ասում են պարավ կնիկա, բան մի ասա, ոչ չասեմ, նենց ասեմ, թքեմ խեղտվի, թքեմ վրեն խեղտվի, արա, եթե այդ պարավն եկել է իմ երեխուն, իմ ընտանիքիս անիծում է, դեմս քրվում է ինձի կամ այլանդակ բան ասում, կամ ասում է գնա Նիկոլի ոտերը լվա ջուրը խմի եւ այլն, ես թքած ունեմ դրա տարիք էլ ամեն ինչի վրա էլ, այ քեզ բան։ Մի ինձ ասեք մի արա, իրան ասեք մի արա, որ չանի, որ չհաստի նրան, որ ես թքեմ իրա երեսի։ Ընտանիք, բա իմ երկիրս տարել է, ծախել են, եկել է ինձ մի հատ էլ բան ասում, ես գնա Նիկոլի ոտերը լվա ջուրը խմի, բա չթքեմ դրա վերեն, բա ինչ պիտի անեմ։
Դե վերջացեք այդ ձեռները սենց անողները վերջացեք, արա։ Էդի Նիկոլի բանն ազնատն է, սենց մի արեք, արա։ Մի կանգնեք դեմ այդ վրտոված ջահելներին սենց արեք, ախպեր։ Ախպեր, մի արեք, արա։ Դե չես ուզում անես, էլի սիկտիր այդ քաշիտ ուս թող անողները անեն ուրեմն։ Ուրեմն դու կամ այդ դրած ես։ Հենց Նիկոլի կողմից որ ասես մի արեք։ Կամ էլ վախկոտ թուլա ես։ Որ դու չես անում ուրիշին էլ չես թողում անի։ Դատարանները դաժանցել են ձեր կողմը, տեսեք այդ բռնության կոշ բանանոն ցաղին բաց են թողում։ Որտեվ դրանք էլ արժանապատվություն ունեն։ Քաղմաս կոֆե գտա խմելուց եք վախում արա, որ տանեն քաղմաս կոֆե խմեն։ Մի խոսքով ուրիշ բան չի մնացել մեզ, այս սաղ ինչ ասում եք, սաղ փուճա։ Օր նշանակեք եւ ասեք այսօրը մենք բոլորս հայահավաք հայտարարեք բոլորին, բոլոր հայերին։ Ասեք, որ այդ օրը դուրս են գալիս առավոտը 9-ին։ Չդնեք էլի 3-4-ի կողմերը, տենց 5-ի կողմերը հավաքվենք բան։ Ձարտեք առավ, չենք քնում, արա, նորմալ հայը չի կարում նորմալ քնի։ Եթե դու հայ ես ունես արժանապատվություն, չես կարա դու նորմալ քնես։ Դրեք առավոտը 9-ին հավաքվում ենք, ստեղ գնում ենք, այս հարցը լուծում ենք, վերջացնում ենք իրիկունը, կարգին մարդավարի որպես հայ գալիս ենք գլուխներս դնում ենք բարձին, քնում ենք ասում ենք, որ գոնե մեր երեխեքին սպանող մատաղարած տահակները սպասում են իրենց դատաստանին։ Ընդեղ որտեղ որ իրանք վաղուց պետք է լինեին։ Նոյեմբերի 10-ին իրանք բոլորը տեղ պետք է լինեին։ Բոլորը պետք է լինեին բանտախցում նոյեմբերի 10-ին։ Էդ էլ գնացի կոտրիկ ջարդիկ։ Արադ Միրզոյանին էլի մի օքի խփում էր 12 օքի գորում են չխփեք բան ես կոմենքով կոտրիկ ջարդիկ դե պստիկ բան թրակ տներով մտել եք ժամացուց, չգիտեմ ինչ, այդ իրատ սարկաստ էր ես գիտեմ, բայց նորմալ մարդիկ էլ են մտել, ոչ թե պետք է աժեի, ասենք, սեղան աթոր ջարդեին հալի շուրտային, իսկական սաղը դոնկի խոտ եք դարի արա։ Այլ պետք էր վերցնել աժեն նստել, այնդ է բերել նստստել, խելոք հայրն ասել դուք մեր կառավարություն ստե կառավարեք, մենք եթանք մնացածին բռնենք։ Ոչ թե հայ, հույ, կոշիկ ջարդենք, մտնենք, խաղ չկա ջարդենք, ինչ կա ստե տանենք արա, էտի չեղավ է, էտի ինչա, ալան թալան արա, մարտի 8-ն է, մարտի 1-ն է, ինչա։ Էդ եք անում, հայտարարում եք օր, ժամ, բոլոր հայերին միտեղ վերջնական խնդիրը լուծելու։ Գնում ենք, միջև չենք վերջացնում, ոչ մեկս տուն չի գնում, դա ժամերի հարց է, եթե հավաքվեցինք 100-200 հազար հոգի, դա րոպեների հարց է, և ես կոչ եմ անում, հիմա որ հայտարարվի այդ օրը, ով որ մտածում է, որ այս իշխանությունները մեզ դավաճանել են և փողոց դուրս չի գա և չի գա մասնակցի այդ հայահավաքին, նա հավասարաչափ դառնում է դավաճան և իրավունք չի ունենա որևէ տեղ ծպտուն հանելու նույնիսկ եթե Թուրքիա եկավ մտավ իրատուն և կյանքում իրավունք չունենա դիմի որևէ մեկի օգնությանը, որ իրան օգնեն, երբ որ Թուրքը եկավ մտավ իրատուն։ Իսկ Թուրքը արդեն մտել է մեր տուն։ Թուրքը արդեն նստած է իշխանության ղեկին։ Այո, Թուրքը նստած է, ուրիշ ոչ ոք չէր կարա նման խայտարակ ձևով ուրեմն երկրի տանել մատաղացու անել ինադու երեխեքին, հետո էլ հանձնել և մինչև այսօր ամեն օր մի բան հանձնել։ Եղավ։ Երկար խոսացի, բայց ինչ անեմ։ Այնքան ասելիք կա, ասենք, ես որ խոսում եմ, իմ տեղը չեմ խոսում մենակ։ Իմ հետ օրվա ընթացքում այնքան մարդ է խոսում, հավաքվում է մեջս, կուտակվում է, որ դուրս չգա, կպայթի, կմեռեմ, սիրտս կտրակի։ Այս ասածներից մի մասն էլ են մարդկաց ասածներն, ով հետ ես հանդիպումներ եմ ունենում։ Մի վախեցեք։
մի վախեցեք, վախը հայ համար չի, մի վախեցեք, մանավանդ թուլեկից մի վախեցեք, թուլ բառից է էդի, շան թուլ բառից չի, թուլը է, թուլ, ասա ինչ եմ նստե բացատրում, ասեցի ինչ ասելիքս ասեցի, մի վախեցեք, վերջ,